Շարունակում ենք մեր զրույցը Հայաստանի նրա կերպարի ընկալման եւ այլ յուրահատկությունների շուրջ։ Հիշեցնեմ, որ կանգ էին կարել մի շատ կարևոր կետի վրա, դա Եղիշե Չարենցի ստեղծագործությունն է եւ Հայաստանի նրա ընկալման յուրահատկությունները։ Կրկին ողջույն, Հայկ։ Ողջույն, Արքունի։ Տես, եթե վերցնենք զուտ այն մոդելները, որ կան նախընթաց անգամ Չարենցին շատ հարազատ բանաստեղծների գործերում, ներբողայնություն, չգիտեմ, սոցիալականացում, ինչ որ տարբեր պոետիկաների կիրառում, Չարենցը կարծես թե չունի, հա, եւ անգամ եթե վերցնենք Հայաստանի պատկերը, ստեյության նրա ամենակարևոր գործերից մեկը շրջանի դառնում է Վահագն պոեմը կամ բալլադա, 16 տողանոց, ինքը պոեմների բաժնում է տեղադրել, կարելի է սրա վերնագիրը դնել Հայաստան եւ միանգամից տեսնել կատեգորիկ գաղափարական ընկալումային փոփոխություններ, որտեղ ահա կլասիցիզմից եկած անցյալի փարքերը միանգամից ապամիֆականացվում են, Հովհաննես Հովհաննիսյանի եւ իր սերնդակիցների պարս նաեւ ինչ որտեղ հայրենասիրությունը եւ պատկերները այսպես ուղակի կատեգորիկ մղվում են երկրորդ պլան, որտեղ ընդհանրապես չեն հիշատակվում եւ անգամ Թումանյանի, Տերյանի վերած այդ որոշակի ինտիմությունը այստեղ էլի կտրուկ չկա, որովհետեւ Չարենցը գրադասում է հարցերը ստույգ եւ շատ դաժանորեն դնել։ Դնում է ստույգ դաժանորեն, բայց այստեղ իհարկե չի կարելի բացառել նաեւ սիմվոլիստական պոեզիայի ազդեցությունը, սիմվոլիստների հետաքրքրությունը անցյալի այդ կերպարների, հերոսների, չգիտեմ, աստվածների նկատմամբ, եթե դու հիշում ես այնտեղ բնաբան կա նաեւ Աթիլայի մասին, ժամանակաշրջանը, Հովհաննեսյանից բերած հենց փրկությանը տարե Վահագնին տեսանքով, այո, այո, այսինքն այստեղ այդ բոլոր բաները խառված են, իհարկե Չարենցը բոլորից տարբերվում է, որովհետեւ գալիս է այդ եղած փորձի վրա եւ ինքը արդեն կարող է այո, ինքը արդեն կարող է այդ ամեն ինչը շղթել եւ նաեւ խաղ դարձնել, բայց ինձ Չարենցի հայաստանյան ընկալումներում միշտ զարմացրել է որոշակի իրեն բնորոշ, այսպես ասած, արտիստականությունը, ոճավորումը, որովհետեւ այ մեր հաղորդման խորագիրն էլ էստեղ դրել ենք ես Իմանուշ Հայաստանի, որովհետեւ թերևս մտածել ենք եւ մտածում ենք, հիմա կզրուցենք, որ Չարենցը այն մարդն է, որը գայս այդ բոլոր ընկալումները միավորում է եւ դա այնպես հետաքրքիր խաղարկում է։ Ես Իմանուշի ֆենոմենն է։ Այդ միջև էլ էլ կա եւ ես շատ տարբեր տեղերում եւ Նայիրինը վերցնում խաղարկում եւ Դայելը մերժում փաստորեն երկիր Նայիրիում արդեն եւ այդ հայրենիքի տարբեր պատկերները հիմա դանթեական առասպելում չկա հայրենիքի պատկերը, իհարկե կա դանթեական առասպելում կամ ուրիշ ու կամ որպես լքված թաբջութակի ձգված մահվանտեսի եւ հատված, այո, ազգային երազը, այսինքն այս բոլոր բաներում ամենատարբեր կերպ Չարենցը միջև կյանքի վերջ, այսինքն միջև չգիտեմ պատմության քարուղիներում մահվանտեսի եւ այլն, նա կրկին այս խարխափումների մեջ է, այսպես ասած, բայց նաև մերժումների, հաստատումների, բայց նաև հավատի մեջ է։ Այս կարող ենք փաստել, որ Չարենցը կյանքայնացնում էր շատ Հայաստան, այսինքն շատ ավելի լայն դիապազոնով էր նայում, շատ ավելի տարբեր, ոչ միայն սիմվոլներ, ոչ միայն իրավիճակներ։ Դե արդեն ժամանակներ է այսպեսի, հիմա խորհրդային շրջանում արդեն մարքսիստական եւ այլն որոշակի հայացքով արդեն, չգիտեմ, այլ իրականություն է տեսնում, այդ կառուցվող իրականությունները տեսնում, հնի նորի հակադրությունները տեսնում, չգիտեմ, հիշենք Երևան պոեմը եւ էլի շատ ուրիշ գործեր, այսինքն նախ իր ստեղծագործական զարգացման տարբեր փուլերում այդ հայացքը տարբեր է։ Նայած թե որտեղից է նայում Հայաստանի, Պետերբուրգից է նայում, այդ էլ կա, իհարկե, իհարկե, նայած էլի ներսից թե դրսից է նայում, ինչ այս տեսակ տրամադրությամբ կամ ուղղության ազդեցությամբ է այսպես ստեղծագործական առումով մոտենում Հայաստանի կերպարին, բայց թերևս ամենահոգեհարազատը մեզ համար գոնե մնացել է ես Իմանուշ Հայաստանին, որովհետև այլ ընկալումներում գուցե այդ կատեգորիկությունը, այսպես ասած, սևեռվածությունը շատ կարող է բան չանել, որտեղ մենք էլ մեր երկրին ընկալու երկիրը գուցե այսօր եւ միշտ ընկալում ենք այդ անմիջականությամբ, սիրով։ Տես, այստեղ մի հետաքրքիր էլի ֆենոմեն կա, այդ որ էլի կուզեինք խոսել, տես, միշտ մտածել եմ նաեւ այն մասին, որ օրինակ Թումանյանը ժողովածու հրատարակեց 1916 թվականին հայրենիքիս հետ,
Այն ամենայնիվ, որքան էլ մենք տարբեր դիտանկյունների տես շրջանի ստեղծած բանաստեղծությունները նայենք, մենք այն ամենայնիվ մի փաստ պետք է ամրագրենք և չմոռանանք, որ այդ բոլոր գործերը ստեղծվել են պետականություն չունեցող, հա, պետականության չգոյության պայմաններում, ընդ որում անգամ այնպիսի միավորի չգոյության պայմաններում, ինչպիսին խորհրդային Հայաստանն էր. Ես վստահ եմ, որ հիմա այսօր տարիների հեռվից, հարյուրամյակի հեռվից արդեն որոշակի այլ մոտեցումներով ենք մենք նայում այդ իրողությանը, բայց կարծում եմ, որ իր ժամանակին խորհրդային Հայաստանի գոյությունը պետականության զգացողության առանձին միավորի արժեք ունեցել է, հա, ընկալումներում։ Չարենցի ընկալումներում տեսնում ես դա, որտեվ այսպես ձևակերպեմ, էլի, եթե Թումանյանը, Տերյանը իրենց անգամ քննադատություններում որոշակի այսպես սիրաշահումների բան ունեն, որ դե ինչ ասենք, էլի, շատ, որովհետև Չարենց ավելի կայացած բանի մասին է խոսում, և երբ որ քննադատում է, կայացածի դիրքերից է խոսում, և ես իմ անուշի ի վերջո բացրակետը Հայաստան յար արտահայտությունն է, չէ՞, արդեն թույլ է տալիս այդ կարգի ինտիմություն, ինտիմությունը բերեցին, հա, Թումանյանը, Տերյանը, բայց Չարենցի մոտ հասավ Հայաստան յարի կարգավիճակի։ Կոնկրետ տաղարաշ շարքում իհարկե այդ կայացածության դիտակցություն, չգիտեմ, ես չեմ տեսնում, ավելի շատ կարող է նույն էլի այդ ոճավորման մեջ էլի ավելի կայացածություն մի քիչ հարաբերականորեն, իսկ ինչ-որ կոնկրետ բանի գոյություն, եթե մարդը հետո, չգիտեմ, եթե գիտ ճանապարհի տաղերին, խորհուրդներին եւ այլին անդրադառնանք, մենք կտեսնենք իհարկե արդեն կայացող երկրի բան, որ դինք խորհուրդ է տալիս այսպես հիմնել, այսպես անել, այսպես անել, այդ գիտակցությունը անպայմանորեն կա եւ այլուր կա, պարզ է, որ երկիրը արդեն որոշակի օրենք կար եւ զարգանում էր ամեն դեպքում։ Սա կարող ենք տեսնել, բայց կրկին, եթե տաղարանին անդրադառնանք, այնտեղ ուրիշ է, էլի, կրկին ավելի շատ երևի երկիր նայերին մոտեցող, այսպես հավերժական կերպար է, գրականությունից եկող, Սայաթ-Նովայից, աշուղական պոեզիայից, բայց դա էլ կերպար է, որը գուցե իսկապես կրկին մեզ ավելի հոգեարազատ է, որտեղ այդ բոլոր հայաստանները այդտեղ կան։ Հայաստան, այո, այո, հատկապես ես իմ անուշում, եթե տեսնեն, չէ, ինչեր է բերում, եւ այդ հայտի սիմվոլներն է բերում, եւ իրականության խրճիտներն է ցույց տալիս, եւ քարն է ցույց տալիս, եւ Նաիրյան հեզանքը, չգիտեմ, եւ ի վերջո նաեւ այդ բոլոր սիմվոլները բերում են միտեղ, եւ այդ դրանից բանաստեղծությունը չի քանդվում, այլ ընդհակառակը դառնում է մի բան, բայց ըստ էության դա նրա սիրո արտահայտությունն է, որտեղ ինքն է սիրում ի վերջո։ Հայաստանը մի տեսակ пассив է այստեղ, էլի։ Իր սիրո մասին է այդ բանաստեղծությունը, ոչ թե Հայաստանի մասին, սիրելի Արքմենիկ։ Կարող է լինել։ Այնտեղ մի շատ կարևոր բան կա ես իմ անուշում, որը բնականաբար շատ ներդաշնակ է չքնաղգորդի հետ։ Մագդիրա շատ բանաստեղծություն է ես իմ անուշ Հայաստանին, բայց դες հետագայում մենք ինչի բախվեցինք հետ Չարենցյան շրջանում, երբ որ այդ խորթային իրականությունը դարձավ արդեն գիտակցություն, եւ բնականաբար քարոշչա մեքենաներ կային, քարոշչության տարբեր ձևեր, եւ ամենաշատ բանաստեղծությունները Հայաստանի մասին գրվել են խորթահայ պոեզիայում։ Պարուս Սևակ, Սիլվա Կապուտիկյան, Համոսահյան, Գևորգ Էմին, բոլորը եւ մի այսպիսի տարածված խոսքա, որ եթե ուզում էիր գիրքը լույս տեսներ կամ չգիտեմ ինչ, Հովհանես Շիրազ, մյուսները, պետք է անպայման այդ գիրքը բացվեր Հայաստանին կամ ավելի շատ խորհրդային Հայաստանին ձոնված որևէ բանաստեղծությամբ, այլ չասած, որ ավելի շատ գրական մամուլ էին ներխուժում այն սկսնակ հեղինակները, որոնք ունեին Հայաստանին նվիրված, առավել ևս խորհրդային Հայաստանին նվիրված որևէ ներբող։ Հիմա տես, այն ինչ որ Չարենցի ես իմ անուշի մեջ արվեստա, Մագդիրը, հա, Մագդիրը այդքան, այսպես ձևակերպեմ, իրեն լավ չի զգացել, ինչքան ես իմ անուշում, հա, որպես երևույթ, էլի, որպես պոետիկայի տար։ Որտեղ այդ բանաստեղծները գերազանցեցին։ Ինչ արեցին, տես, եկան այդ ամբողջ այդ Մագդիրը վերցրեցին եւ ամբողջ խորթահայ բանաստեղծությունը ըստ էության Մագդիր է եւ ամբողջ խորթահայ բանաստեղծությունը ըստ էության ներբող է։ Հա, տես, իրենք եթե հանրային բանաստեղծությունները հիշենք, իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, չգիտեմ, իմ տարապած, իմ փառապած եւ այլն եւ այլն, հենց Պարսեվակ այդ բանաստեղծությունը, եւ փորձենք զուգադրել են ներբողային ոգու հետ, որ ուներ նույն բանանդեցու Հայաստան երկիր դրախտավայրը, նույն Ալիշանի հայոց աշխարհիկը, այնուամենայնիվ տես, այնտեղ մենք պատճառաբանեցինք, չէ՞, գրքերից է գալիս, պատմական բաներից է գալիս, որոշակի նաեւ ինչ որ գուցե երազանքա, որպեսի կրկին ունենալ այդ տեսակ երկիր,
խորթային բան ստեղծության մեջ ինչու այ դու նկարներից էիր խոսում Մարտիրոս Սարյանի եւ այլն այդ երբեմն այդ տպավորություն ունեցել եմ գիտես չէ որ օրինակ շատ բան ստեղծուներ պարզապես գրվել են նայելով նկարին իսկ այն մարդը ոչ թե պատուհանից է նայել այլ նկարն է տեսել այդ գեղեցիկ սարերը ձորերը արևակեզ հետո վարդագույն քարերը խաղող այսինքն այն բոլոր սիմվոլները որոնցով մենք պատկերացնում ենք մեր երկիրը որը գալիս է բայց դրա կողքին կարող ենք ճիմ Հակոբ Հակոբյանի հայաստանյան պատկերներ դնել չէ բայց ի վերջո եթե գանք իհարկե քո արցին պետական պատվերը կա որը չի բացառում իհարկե այս բանաստեղծների ներշնչվածությունը ոգեշնչվածությունը կայացող կայացող երկրի հետ կապված, այսինքն այնպես շզգացի մեր խոսքից, որ եթե մարդիկ գիրք են գրում, բացվում էր Հայաստանի նույնված բանաստեղծության, մարդիկ իրենց երկրի չէին սիրում, այլ որոշակի կեցվածքի մեջ էին ուղակի և ուզմեին տպվի, այո, ժամանակաշրջանն էր այդպիսի, և պետական քարոշությունն էր այդպիսի, պետական քաղաքականությունն էր այդպիսի, այո, անցյալը, այո, դե նախ հակադրությունը կար տխուր տարապած անցյալի և ներկայի հետ կապված, և նաև հնարավորությունը կար խոսելու, որովհետև տեսնում էին իսկապես կայացող, կայացած երկիր, հատկապես եթե 60-70-ը, այսինքն խնդիրներ կար գրականության, բայց պոեզիան ուղղակի հարմար չէր։ Արցակում այդ խնդիրների մասին կարող էր խոսել Հրանտ Մաթեոսյանը, գյուղում ինչ է կատարվում, չէ՞, բայց երբ որ դու գայես ես պոեզիայի տարածություն, այդտեղ ամեն ինչ ավելի բյուրեղանում է, բարի մեջ, մագդիրի մեջ, քո ասած, և դառնում է գովերք, դիֆերամբ։ Միայն, ախր միայն, տես մենք եթե նախոր շրջանում անգամ անհաջող է, այսպես ասենք պայմանական բանաստեղծություններում այնուամենայնիվ իրականությունը տեսնում էինք, խորթահայ ռացիոնալ բանաստեղծություններ, հայաստաներգությունը խորթահայ, կարծես թե միայն բաղկացած լինի շռայլ գովեստներից, ընդ որում հետաքրքիր բանաստեղծություն կա քիչ տարածված, հենց Համոսահյանն է գրել, կոչվում է Հայաստանը երկերի մեջ, մի մոլորված փշատենի է, այդ ասում է, այդպես է Հայաստանը եսին, որ այն հին երկերի մեջ, հիմա այս նոր երկերի մեջ անպայման պետք է, որոնք երկեր են դարձել իսկապես շատ քնարական, գեղեցիկ, և որտեղ որ այդ ինտիմությունը մտել է կոնկրետ այդ բանաստեղծության մեջ, Հայաստանը ասելի շրջակայություն մյուսների շատ շատերի, այո, այդ անմիջական ինտիմությունը կա և այդ հարաբերությունը կա, որը քո ասած Թումանյանի մոտ կա, Չարենցի տաղարան շարքում կա, այստեղ էլ կա, այդ որոշ հաղթահարումներ կա, բայց ընդհանուր բնույթը այդպես է, Հայաստանի ներկայացումը կա, օրինակ այդ այսպես ասած գույքագրում է Համոսայանը, եթե թողնեն այս բառի համար, ամեն ծառը, թուփը, սարը, հատկապես դե իհարկե իր սիրելի Որոտանի կիրճում, հետո երբ որ փորձես լայնացնել, մի քիչ խնդիրներ առաջացան, բայց ամենայն դեպս այդ Որոտանի կիրճում հատկապես ամեն ինչ հրաշալի և դա Հայաստանի մի մոդել է։ Տես մոդել ասացի, հիշեցի, տես ձևավորվեցին նաև կարծրակաղապահներ շատ ավելի խիտ, որից առեսոր բանաստեղծությունը չի ազատագրվում, նաև ընթերցողական գիտակցությունը չի ազատագրվում, երկու ձևակերպում հիշում այդպես շատ կլիշեացված, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, այո, մյուսը մենք փոքր ենք, այո, ասում է Գևորգ Էմինը, ու ասում է սեղմվել ենք, դրանից դարձել ենք ադամանդ, սա Պարսևակի հոդվածներից մեկի վերնագրով փորձենք մեկնաբանել, էլի սա ազգային սնապարտության դրսևորում չի, ինչ որտեղ բանաստեղծականության վտանգավոր տեղեր տանող, թե գուցե, բայց դե ուրիշ ինչ ասեին, այսինքն սա ազգային մխիթարանք ինչ որ մի հանգրվան, որը ցույց է տալիս, որ այո դու փոքր ես, բայց քանակով, բայց այ ունես այսպիսի երկիր, իրականություն եւ այլն, դժվարության միջով դու կարողացել ես սխրանքով մեզ դառնալ այսպիսին, ինչպիսին կաս, ստեղծել ես երկիր, սահմաններ եւ այլն, այսինքն այս բոլորը բնական էր եւ այդ խորհրդանշանները դու ժողովրդին իհարկե նվիրված բան ասացիր, որովհետև սա մի ուրիշ խոսակցության նյութ է, ավելի շատ հենց բուն երկրին, բայց այս համատեքստում կուզեի մեր զրույցը մի փոքր էլ ամփոփենք, արդեն իհարկե էլի շատ ընդգրկուն թեմա է, շատ բանաստեղծների անուններ կարող ենք տալ, Շիրազի ինչ հանդրադարձանք, նրա ամբողջ այս աշխատանքը, արդեն ցեղասպանության, կորցված հայրենիքի, արևմտյան Հայաստանի, չէ՞, որն է բաբո մեր հայրենիք, չէ՞, որ ունի երկինք եւ այլն, չէ՞, եւ այդ ամբողջ կրկին արևմտյան Հայաստանի լեռների եւ այլնի կենթանացումը, գետերի,
nor arevele hai, espe sunt terțovi, nerca, sunt mesașa, șat care vor, gaga paracan, neșana cu ciune, nu înțeleg, mince s-o runi, vor te marti, mersi în ciune și ia zis tehnica. Am popel, am popel, bai, bai, bereng, mice vieri, anca huțean și ogeanu, vor te ai, hens, coasat, ai, haine, cuțean, diferam buciunit, hocnat, marti, carte, în tana pe sportul din azat fel magdinerit. În tana pe azat pe țin, e veste găsit și noi, în actele și atit, pe duci și șetil, vor avea și ajungă vor tine, vor avea, vor te scăse ține pocrit. Որտեղ տես Հովհաննես Գրիգորյանը գրեց է իմ երկիրն է չափսերով այնպեսին, որ կարող են տեղավորել չափսերով, փոքր ժողովուրդն էլ է քանակով փոքր։ Առաջին հայացքից թվում է, թե այդ ընդհանուր տրամաբանության մեջ է, հա, բայց երբ որ կարծում ես Հովհաննեսի ավելի ուշ շրջանի գործերը, օրինակ ոստիկանական լրատուն, տես մի այնտեղ հետաքրքիր բնորոշում կա, ասում է հայ նկարագրում է հայ ժողովրդի արտաքին նշանները, տես բազմադարյան, բազմաչարչար, աշխատասեր, ամբերատար, աշկերի մեջ անսահման թախիծ, սիրտը կոտրված մի քանի տեղից։ Սրանք ամբողջ խորթահայ Հայաստաներգության եւ հայ ժողովրդերգության կլիշեներն են, որոնք անկախության շրջանի բանաստեղծությունների մեջ կոտրվում են, բայց միթե սրա մեջ այդքան միայն լավ բան կա, այ ինչ եմ ես հարցը տալիս, որտեվ մենք ունեցանք այդ դարավոր երազանքի իրականացումը 1991 թվականին անկախացանք, բայց պատկերացրու չես գտնի ընդհանրապես կամ գուցե մեկ երկու օրինակա ես չգիտեմ ոչ մի ներբող ծնված անկախ Հայաստանի։ Այս նույն հարցը նույն ձևակերպումներով ես իմ թեմա հաղորդման շրջանակում Հովհաննես Գրիգորյանին տվեցի եւ անկախության առիթով կրկնի սեպտեմբերյան մի օր զրուցում էինք, ասացի ինչու ներփողներ չկան, ինչու այս դարերով երազած անկախությունը իրականություն այդ բանաստեղծության մեջ իր արտահայտություն չգտավ։ Հովհաննես Գրիգորյանը իհարկե մի փոքր էսպես կարծես բարկացավ, շփոթվեց, բայց ավելի շատ որովհետև ասեց, որովհետև այդ իրականությունը, այդ ներշնչումը չէր տալիս, որովհետև իվերջո դժվար իրականություններ, շրջափակում, պատերազմ, այդ կլիշեացված մութ եւ ցուրտ տարիները կրկին, եւ դա հնարավորություն չտվեց, եւ դու սկսեցիր, բայց փոքր բաներով բացահայտել քո երկիրը եւ սիրելի դարձնել նույնիսկ այդ տարապածը, նույնիսկ այդ փառապանձը, բայց նաեւ նույն Հովհաննես Գրիգորյանի բանաստեղծության մեջ մենք տեսնում ենք, որ տեսեք Հայաստան հասկացությունը կա իհարկե, բայց օրինակ մի բանաստեղծության մեջ ասում է, որ մեծ երկրները կոչվում են իրենց անուններով, չգիտեմ, Միացյալ Թագավորություններով, Միացյալ Նահանգներ, փոքրները ասում են հայրենիք։ Այո, այդ է։ Մեծ երկրները դժվար, չգիտես թե ինչ, չգիտես թե ինչ երկրորդն է։ Այո, հայրենիքները սովորաբար դժվար են լինում, այո, այնքան ավելի շատ են այն։ Այդ ամբողջ պատկերը, բայց Հովհաննես Գրիգորյանի առանձնահատկությունն է, որ ինքը սիրելի է դարձնում դա։ Չի ասում քննադատելու համար, չի ասում բացասական բաներ, եւ նույնիսկ ողբի համար չի ասում։ Արձանագրում է դա, բայց դու սիրում ես քո այդ փոքրիկ հայրենիքը։ Այ այս նոր անկալումն է Հայաստան։ Այդ շատ կարևոր բան ասաց իրակ, որովհետեւ Հովհաննես Գրիգորյանը եւ իր սերնդակիցները, բայց նախ եւ առաջ ինքը մեր բանաստեղծությանը, կոնկրետ Հայաստանի անկալմանը վերադարձրեցին այն խոր ինտիմությունը, խոր կապը անձնականացված, հա, որ կար Հովհաննես Թումանյանի Տերյանի մոտ, եւ Հովհաննեսի հայրերի հող բանաստեղծությունը այդ առումով ուղղակի գլուխ գործոց է, այդ ամբողջ ինտիմությունը վերականգնած, եւ Հայաստանը ոչ թե իբրև պատկեր նստել գովերքելու սկզբունքով, այլ հենց մեջից իր բովով անցած է, առանց քեզ անձրևը ջուր է սովորական, այսպիսի տող նվիրել հայրենիքին, սա իսկապես բան է, բայց ես դրա մեջ նաև մեկ այլ ոչ դրական բան եմ տեսնում այս մոտեցումների, որովհետև մեր պոեզիայի հետագա ընթացքը այնպես ընթացավ, որ այս մոտեցումը որդեգրվեց, ընդհանրապես այնքան ազատագրվեցին այդ ներբողումներից, որ մի շրջան կա, որ Հայաստանի կերպարան ընդհանրապես անհետացավ բանաստեղծումից։ Այո, եւ հատկապես երիտասարդ բանաստեղծների գործերի, որոնք առանցքած կարծես կռիվ են մղում այ հենց այդ եւ ներփողների եւ սիմվոլների Հայաստանի բերում է սոցիալական իրականություն։ Այո, այս թումանյանական մոտեցման մի փոքր այդ սոցիալական պատմական ճակատագրի կամ այդ պատմական ճակատագրի պատկերման կլիշեների կաղապարների դեմ պայքարը եկավ պոեզիա շատ էսպես առաջնային դարձա, որ արդեն երիտասարդ եմ ուզում եմ ապրեմ եւ այլն էս բաները, եւ ըստ էության ճիշտ էս, որ հայերենի Հայաստանի կեր բանը վերացավ գրեթե, այսինքն այստեղ եղավ այդ անձնական ապրումը միայն եւ իրականությունը, որը կարծես չի ընդհանրում նույն պետականության գնահատումը, այսինքն դու անկախ պետության մեջ ես ապրում, դու ծանրել պետք է ապրես, այդ էլ պետք է լինի, նա էլ պետք է լինի, բայց դու հաստելու ես, որովհետեւ դա մեծագույն բան է ունենալ քո պետությունը, քո լեզվով բանաստեղծություն գրելը, եւ նաեւ պետք է այդ բանը լինի, որ դու նաեւ գովերքես այդ բանը, նա
թող դիֆերամ չլինի այսպես վերացական, բայց նաև այդ ապրումը պետք է քո մեջ լինի հպարտության։ Գուցե ժամանակները այդպեսի ինչ են, հոգեբան դժվար է իհարկե, ծանր ուրեմն ծանր եւ շատ կան իհարկե շատ-շատերը իրա ստեղծագործությամբ Հայաստանի ինքնա տիպ պատկերներ ստեղծել են։ Մենք Վահագն Դավթյանի մասին չխոսեցինք, նույն Սիլվան Հովսեփյանի մասին չխոսեցինք, այո, Հակոբ Մովսեսի ստեղծագործության մեջ շատ հետաքրքիր պատմական, բայց միաժամանակ իրական, այսպես գեղագիտական Հայաստանը գուցե ստեղծվում, ելի շատ ու շատ բանաստեղծների, որոնք անկախության շրջանում ապրել, ապրում են, ստեղծագործում են, բայց մեկ հաղորդումը նույն երկուսը բավարար չէ Հայաստանին անդրադառնալու, համենայն դեպս Հայաստան երկրի դրախտավայրից ասենք միջև ես իմ անուշ Հայաստան եւ նաեւ ես մի բան ստեղծում եմ հիշում որ ուզում եմ երբի ամփոփել որ նաեւ մարդու պատասխանատվությունը հայրենիքի Հայաստանի նկատմամբ Ներսես Աթաբեկյանի հրաշալի բանաստեղծությունը Հայաստան ես քո ծեր Բեռնադին եմ գնալով գնանք տանելով տանենք ես մի ձորից եմ մեզ մի կերպ հանենք ու հանգստանանք ու հանգստանանք